Նիկոլ Փաշինյանը հիմա քաղաքացիական պատերազմ է հրահրում Հայաստանում։ Ոչ ավել, ոչ պակաս։ Սա նշանակում է, որ մենք շատ լուրջ հազարավոր մարդկանց, 3 միլիոնից 100 հազարներին բերում ենք մյուս 100 հազարների դեմ։ Սա է նշանակում այդ հայտարարությունը։ Սա է նշանակում՝ եկեք գնանք քննենք, թե ում հետ է նա քնել, թե եւ այլն, եւ այլն։ Կներեք, ես կրկնում եմ, մենք պատերազմական իրավիճակում ենք։ Երկրի 200, եթե ոչ ավել քառակուսի կիլոմետրը հենց հիմա գտնվում են մի զավթիչ բանակի վերահսկողության տակ։ Մյուս պատժիչ դահիճ բանակը կանգնած է Գյումրիում։ Երկու օտար բանակ է մեր երկրի տարածքում, նրա տարածքում, ինչը մնացել է մեր երկրից։ Եւ դուք հիմա բոլոր հարցերը լուծեցիք, սկսեցիք զբաղվել եկեղեցու բարեփոխումներով, դատարանները բարեփոխված չեն։ Իսկ եթե դատարանները մնում են նույնը, իսկ իրենք մնում են նույնը, ոչ մի բան երկրում չի լինի։